Σκαρβί βαϊβαρτέ να χωστάτσα βοερατσά κι αν κνώ παί τορβανίς βαϊρί δαρτσά βοβαρπατσά κι αγατήν γερβατσουλήν του τσες πόχι πίδι ανσνές χωτσιαν πίν χαζάρ κορτσάν κουταραπά Κατεσνές είμαι κι Ինչի պարոն գնունին ինքը ինձ չի ասել, որ մոտից գումար ապակոսում։ Ինչի։ Ինձ համար արդեն շատ դժվար է այս տուն գալը։ Հիմա անընդհատ պիտի հիշեմ, որ տանից բան է կորել։ Ֆիզիկայի օլիմպիադայի մասնակցությունը հաստատվել է։ Մի շաբաթից գնալու եմ։ Մի շաբաթից։ Հա։ Գնա տուն, ասում եմ, ես քո կարիքը չունեմ։ Ես այսօր ուզում եմ մենակ մնամ։ Բայց տիկին սեդան շատ վատ է, ինքը։ Տիկին սեդան քո կարիքը չունի, հասկացա՞ր։ Բայց բժիշկ ասել է դեղը։ Լսի, ես քեզ ինչ եմ ասում, ես իրավունք չունեմ իմ տանը մենակ մնամ։ Մարիշ, ամեն ինչ նորմալ է, դու պետք է պարապես ընդունվես, դու ոչ մի բանի հետ գործ չունես։ Ոչ մի բանն էլ նորմալ չի ես տանը։ Почему интересно мой супруг не забирает меня в командировку? Իսկ հետո հասկացա։ Բայց դու գիտես ես ինչ հասկացա։ Չէ, չգիտեմ, ու չեմ էլ ուզում իմ ասել թե ինչ ես ասելու։ Ես էլի կզանգեմ։ Չէ, սպասի, ես էլի հարց։ Շևայաննա Էլի մոռացել է, հա, մի բան։ Հեյկա։ Ալջան, այս մարդը քեզ է հարցնում։ Ալա, ես գնում։ Բարև։ Բարև։ Ինչ ես, ամեն ինչ լավ է։ Լավ։ Իսկ կարող եմ ներս գալ։ Ես հարցնում ոնց գտա ձեր տունը։ Այդքան էլ դժվար չի գտնել մեր տունը։ Ոնց գտար մեր տունը։
Ալա, ես շատ լավ հասկանում եմ, որ իմ գալը քեզ հաճելի չի, բայց մենք ոչ մի լուր չունեինք ձեզնից, հետո ես ուզում էի տեսնեի ոնց եք, ինչ եք անում, ոնց եք ապրում, ուզում էի ասեի, որ գյուղից զանգում են շատ հաճախ, որովհետև դու մեր հեռախոսահամարն ես տվել, մտածում էի կարող է ինչ-որ լուրջ բան ունեն ասել. Ես կզանգեմ գյուղ, դուք լավ եք? Հա, լավ ենք, ամեն ինչ նույնն է. Իսկ Սուսիկը լավ է? Սուսիկը. Սուսիկ, հիշում ես, որ նոր էր եկել գյուղից քաղաք, Սուսաննան, ու չէր սիրում իր անունը, ինչ-որ նոր տարբերակներ էր փորձում գտնել, հնարավոր բոլոր ձևերով կրճատում էր իր անունը. Իշտա, հենց մի անծանոթ հետ ծանոթանում էր, լրիվ ուրիշ անուն էր ասում, հետո մոռանում էր. Շատ էր ուրախացել, որ եկել էր քաղաք, շատ, ու լավ հիշում է, որ ամեն րոպե այդ մասին ասում էր, չէր թաքցնում. Ես էլ է յուրախանում, որ տեսնում է յուրախը. Ժամանակներն անցան, մտածում եմ, արժի հիշել, թե չէ, հիմա ամեն ինչ փոխվել է. Լավ ժամանակներ էին. Շատ լավ ժամանակներ էին. Մի գուցե, բայց անցած գնացած. Ալա, գիտես, ինձ միշտ հետաքրքրել է, դու երբևէ զղջացել ես, որ թողեցիր քաղաքը ու գնացիր գյուղը, վերադարձար. Ես երբեք չեմ զղջացել. Իսկ գյուղ չեմ գնացել նրա համար, որովհետև քաղաք չեմ սիրում. Այլ հիվանդ հայր ունեի, որին պետք է պահեի. Մենց որ չեմ ընտրել գյուղ, թե քաղաք. Ուրիշ հարցեր կային. Հասկանում եմ. Ախր, դու շատ անսպասելի գնացիր. Ես կեզ տեսա վերջին անգամ, վերջին քննության օրը. Ու իհարկե հետո եկա, որ խոսեմ քեզ հետ, որովհետև գիտեի, որ պատրաստվում ես գնալ գյուղ. Բայց պարզվեց, որ արդեն գնացել ես. Հա, երևի, բայց քննություններից հետո մեկ շաբաթ ես քաղաքում էի դեռ։